Իմպիչմենտի գործընթացից հասկսենք, պարոն Սիմոնյան, 107 պատգամավորի, այդ թվում ձեզ նամակ է ուղարկվել, ինչ կարծիք ունեք և այս առաջարկի հետ կապված արդյոք Մարդ են մանգալից նաև կուպեից, որ միանա, որպեսզի մեկնարկը տրվի։ Ձեզ 4 տարի է Մարդ են մանգալից, 4 չէ, երևի 7 տարի է Մարդ են մանգալից, մեկ մի քիչ ակտիվ, մեկ մի քիչ պասիվ, բայց Մարդ են մանգալից ու տենց կշարունակեն մանգալից թվում է, ու տենց էլ չեն գտնի։ Իսկ ինչու հիմա ակտիվացավ այս իմպիչմենտի թեման։ Գարուն ամառ բաննա հավաքածուի քաղաքական ցուցադրության ժամանակահատվածն է եկել։ Հիշում եք, որ ազգային ժողովի նորեր ընտրվի, ասում են դե 6 ամիս հետո ծրվելու է, հետո ասում էին, որ վարչապետը հրաժարական է տալու, որ նույնիսկ բացատրում էին, ասում էին, որովհետև ԿՊ-ի հետ հիմա հաճախ է հանդիպում, հետո այդ նույն մարդիկ բացատրում ասում էին, դե իրան պետք է, որպեսզի ինքը այդ Ադրբեջանի հետ գործի, մի խոսքով էս հերթական բաների մեջ է, բայց խնդիրը կայանում է նրանում, որ իշխանությունը այնքան բաց է ու այնքան հաճախ է ամեն ինչ բացատրում եւ խոսում, որ կարծում եմ այդ շահարկումները, այդ բաները մեկ օրվա կյանք ունեցող գործընթացն է։ Ինչի մասին։ Չէ, ինչ ոնց կարա հիմք լինի, ինչ հիմք է պետք է լինի։ Քաղաքականությունը, որ վարում եք, այն իրավիճակը, որ կա Հայաստանի սահմաններին անվտանգային բավարար չի։ Դե տեսեք, գիտեք, ինչ որ մեկի ցանկության, կարծիքի վրա հիմնված բան չի կարող լինել, հա։ Տեղի ունեցել 2021 թվականին ընտրություններ, որոնք որևիցե մեկի մոտ կասկած չեն առաջացրել, Հայաստանի Հանրապետությունը ունի օրինական ընտրված իշխանություն, այսօրվա հարցումները նույնիսկ ցույց են տալիս, որ իշխող խմբակցությունը առաջինն է հարցումներով եւ ամենամեծ սատարումն ունի Հայաստանի Հանրապետության ժողովրդի մոտ եւ չգիտեմ էլ ինչ պետք է լինի, այսինքն բոլոր տեսակի հարցումներ, օրինակ ARI հարցումը վերջին, որ ես տեսել եմ, ես չեմ հիշում կոնկրետ թիվը, թե ինչքան է դարձել, բայց ամենայն դեպս առաջի տեղով քաղաքացիական պայմանագիրն է եւ ես նաեւ կարող եմ ասել, որ վստահ եմ, որ եթե ընտրությունները նույնիսկ այսօր փաթ լինեն, ելի քաղաքացիական պայմանագիրը հաղթելու է այդ ընտրությունները հանրապետություն։ Հաջան։ Ես վստահ եմ, որ այո 50+1%-ով, իսկ 2026 թվականին մոտ կարող է նույնիսկ ավելի շատ տոկոսով։ Դե գիտեք ինչ, դուք էլ 2021 թվականի ընտրություններից հետո, որտեղ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 54% հավաքեց, իսկ Գյումրիում մոտավորապես 60 քանի տոկոսից ավել, ընդամենը 2 ամիս հետո Գյումրիում 20% արդյունք գրանցեց եւ ես խնդրում եմ եւ հորդորում եմ եւ խորհուրդ եմ տալիս համապետական ընտրությունները եւ տեղային ընտրությունները որևիցե ձևով չհամեմատել եւ դա որպես չափանիշ չվերցնել Հայաստանի Հանրապետության Գյումրիի ընտրությունը չի կարող համապետական լույսինը ուրեմն դե ես դրա օրինակը բերեցի խնդրում եմ մի ընդհատիր էլի ինձ ես ամեն ինչի պատասխանում եմ ընդհատելը որևիցե օգուտ չի տալու ընդհատում ես խնդրում եմ որևիցե քաղաքականացված ես ինչ է Գյումրիին հենց ամենահետաքրքիրն էր որ Գյումրիի ընտրությունները ընդհակառակը փողոցների ասֆալտապատման տնակներում ապրող մարդկանց եւ Գյումրիի տեղական խնդիրների մասին ընտրությունները որտեղ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հավաքեց գրեթե կրկնակի ավելի շատ ձայն քան 2 տարի առաջ 3 տարի առաջ տեղի ունեցած ընտրությունների ժամանակ եւ զբաղեցրեց առաջին տեղը այսինքն եթե նույնիսկ ձեր տրամաբանությամբ մենք նայում ենք իմ ասածը նույնպես տեղավորվում է գնահատականների մեջ։ Եղել կրկնակի ավել պարոն Սիմոնյան դրանով։ Դա լավ, այսինքն մեր ընտրողները գնացել են եւ քվեարկել են մեզ, ինչը օրինակ միգուցե կարծել են, որ առանց այդ մենք կընտրվենք, չեն արել, ենթադրենք 2-3 տարի առաջ։ Ես հասկանում եմ, անգլերեն մի հատ այնց արտահայտություն կա wishful thinking, ցանկալի բան մտածելակերպ, ես ցանկանում եմ, որ հաշվի առնելով, որ ես գտնվում եմ բացառապես ընդդիմադիր լրատվամիջոցների միկրոֆոնների ներքո, որ ես այդպես ցանկալի տարբերակային, որ Հայաստանի Հանրապետությունը ներողություն 2021 թվականին Հայաստանի Հանրապետության
ներսում տիրող իրավիճակը եւ այն տրամադրվածությունը, որոնք ունեն մեր ընդդիմադիր գործընկերները եւ նաեւ ընդդիմադիր լրատվամիջոցները, խոսում էին այն մասին, որ ընտրությունները քաղաքացիական պայմանագիրը պարտվելու է եւ այլ, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գնացին եւ 54% ձայն եւ ընդամենը 20-22% ձայն տվեցին ընդդիմությանը։ Եվ ես չեմ պատրաստվում, ես չեմ կգալու է չէ 2026 թվականը, դուք էլ բարով խերով կգնաք ամեն մեկը ձեր նախընտրած տեխնացուին ձայն կտակ եւ կտեսնենք Հայաստանի Հանրապետության իշխանությունը, Հայաստանի Հանրապետության վարչապետը մեծ աջակցություն ունի եւ մենք դրա մասին խոսում ենք ոչ թե այնց մեզ խափելով կամ որևիցե բանալով, մենք մարդկանց հետ շփվում ենք, ես եմ մարդկանց հետ շփվում եւ խնդրում եմ ձեր լրատվամիջոցների, ձեր շրջապատի, ձեր ընկերների հետ նույն ընդդիմադիր տեխնացուների եւ բլոգերների շրջանակից դուրս հիշեք, որ բացի Facebook-ից դուրս նաեւ կյանք գոյություն ունի, ես հասկանում եմ, որ ամեն ինչ մեծականակ փողացախսվում դրսից, փողա գալիս դրսից, տարբեր տեղերից, մասնավորապես հյուսիսային մեր հարևանի մոտ կողմից եւ այլ Հայաստանի հանդեպ, այո, Ռուսաստանից, Հայաստանի հանդեպ տարվում է հիբրիդային պատերազմ, այդ հիբրիդային պատերազմը մեկ ակտիվանում է, երբ որ օրինակ ռուսական հեռուստաալիքներով բազմաթիվ անգամ տարբեր մեկնաբաններ, հաճախ նաեւ ցավոք սրտի հերու հայկական ազգանունների նշմարում ունեցող ազգանուն ունեցող մարդկանցով փորձում են Հայաստանի Հանրապետությունում իշխանություն փոխեն, միտինգների անոնսներ են անում եւ դա ասեմ, ես զգուշացնեմ, տեղեկացնեմ, կհիշեք հետո խոսքերս, դա 2026 թվականին էլ ավելի ակտիվանալու, նույնիսկ չեմ վախենում այդ բանը բարձրաձայն ասելուց, դա հակառակ ազդեցություն է ունենալու եւ ձեր ասած ենթադրենք X քանակի վարկանիշը, որը որ ունի գործող իշխանությունը, կրկնապատկելու է եւ մենք շնորհակալ ենք դրա համար։